Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ Դավիթն է և դուք գտնում եք Դավ Գեյմ YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ, այսօր մենք իրար հետ խաղալու ենք մեր выживания-ի երկրորդ մասը, չհաշված մի քիչ բան սկզբում։ Նայեք, մենք հիմա մտանք Հայկի կարտա, նոր մտանք խաղ, բայց ես հիմա նենց կանեմ մոնտաժով, որ ես բարևը լինի, հետո դուք տենաք, մենք մտել ենք Հայկի կարտա, մի քիչ, մի 3 րոպե, շատ չէ, այնտեղ մի քիչ խաղացել ենք ու մտել ենք ստե։ Դե ինչ, ձեզ բարի վիդեո։ Ժողովուրդ, բարև ձեզ։ Արա նոր բան էի արել, մտել էի նոր выживания-ի վիդեո նկարեի, նո ետի կնկարենք հələ, բայց նոր տեսա Հայկը խաղի մեջ է, լքել եք մտնենք նենենք ինչ է անում։ Ասենք ես իրան գրում եմ, ասում եմ, ապա այսօր նկարելու ենք սերիալը, ինքը չի պատասխանում, պարզվում է խաղ է խաղում։ Շատ պարզ, շատ պարզ։ Ես շատ ձևով։ Ուրեմն, սա տնենք կբացի, բացում է համարյա, համարյա, քիչ մնաց, քիչ մնաց, քիչ մնաց։ Մնում է Հայկին ճարենք, որովհետև մարդ ես, մեկը սա շատ հեռու գնացած լինի։ Ա, իրա բանն ա սարքում։ Ես էս իրա վիդեոն տեսել եմ, արա ինչ սիրուն ա։ Ու արա հա էս են Ամերիկայում բանում, որ բան կա է, այտենց տեղ կար է, ասում էին։ Անունն ինչ էր, արա, սպասիլ է։ Հատուկ տենց ձկների տեղ էր, որ սենց երկար ապակին գնում ա, մեջով քայլում ես ու տենց լինում ա տարբեր ձևերով։ Էս վագրն ա։ Էսի կատու է явնի։ Պիսո։ Բլբա և պիսո։ Ինչ կրեատիվ կատվի ձև։ Ելով կարարա տենց բան մտածեր։ Օ, ձիեր։ Բարև ձեզ։ Լենյան եք, հանկարծ դուրս չգաք, Հայկը ինձ թե չէ կսպանի։ Ահա։ Վայ։ Խփեցի ձեզ։ Ուրեմն։ 6, 7։ Օ, ստեղ խոզերն են։ Առաջին անգամ տենում գազանոցում խոզեր պահեն։ Ստե ինչ ա։ Ստե կենդանի չի դրել։ Այս բամբուկի պահը ված չի մտածել։ Որ այս արջին, անեն շանս իրում, այս մեկը գեշ ա, коричневый օտա էլի մի քիչ։ Տեսել եմ այտենց, բայց գեշ ա։ Ասենք ինչքան բան կա, այ օրինակ կրիան արժի գազանոցում դնել, բայց ով ա տեսել խոզը գազանոցում դնել։ Էշ, ավանակ։ Բարև, հա, բարև։ Ասենք չաթում մի բան կգրի։ 1, 2, 3։ Սիրանից չի, չգրեց։ Բարև, братан։ Привет։ Привет։ Վիդեո ես նկարում, դա։ 6, 7։ Առաջին անգամ եմ տենում էշ գազանանոցում։ Դուք գազանանոցում էշ տեսած կայք։ Արա, հմ գլուխը պոկ եմ։ Լավ, կայն։ Էշի ժոգի հանեց խաղից, թե ինքը խաղից ելավ։ Այսօ տենանք խաղի մեջ է։ Ժողովուրդ ջան, ես որոշել եմ այս սերիան տրամադրեմ տարբեր, մեր հաջորդ սերիայում տուն ենք սարքելու։ Ու ես որոշել եմ այս սերիան տրամադրեմ տան տարբեր վեշեր հավաքելու, դե քարա, փետա, տենց կայֆեր կայծեր։ Ոչ թե ես մտածեցի էդի կադրից դուրս անենք, բայց մտածեցի, այ մարդ, ցելի մի տարին դե մտա, ինչ ուզես կարաս անես, բա հիմի որ դու կադրից դուրս տենց բաներ անես, բա որ ասենք, եթե կադրից դուրս ես տենց բաներ անում, բա այն վերջի սերիաներում, բաներում ինչ պիտի անես։ Ես ու չգիտեմ, այդ մի տարվա մեջ մենք ինչ ենք անելու։ Կամ արդյոք այդ մի տարվա մեջ կհասնենք, գնանք դրակոնի սպանենք, թե չէ։ Քելեք մի հատ մեզի սունդուկ չոր սարքենք։ Կամ չէ։ Քելեք մեզի երկու հատ տապոր սարքենք ու գնանք այդ երկու հատ տապորը ջարդենք։ Ու ջարդել ասելով, յանի այնքան ծառ քանդենք, մինչև երկուսն է ջարդվի։ Թռանք, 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 ապրես, ապրես, այ տենց ալպինիստ եմ ասել է։ Ահա։ Այ ես պդրիմ, բուրգեմ, ֆանտանչիկ, չորնեմ, արծիվեմ։ Давай, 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 շուշու, շուշու, վրազենք։ Չեղավ տենց։ Լավ, ես արագացրեց կադրով ես անտառը խուզեմ։ Գնաց։ Ժողովուրդ, ես իմ երկու բաներն է ջարդեցի ու 3 ստակ ու 4 հատ բան ստացվով։ Այս խնձորներն է ճամփին վեկալ ենք, որովհետև դրակոնի մոտ գնալուց ոսկե խնձորն էս պետք կգա։ Ոսկիով կպատենք, կդառնա ոսկե խնձոր, ինչ ա եղել։ Այ արա։ Ուրեմն, գնացինք։ Կարելի ասել մենք 5 հատ ոսկե խնձոր հիմա ունենք։ Տունը սարքելուց հետո ես հիմա հաջորդ սերիայում արդեն արժի գնալ բան։ Արա, ես խեմ այսքան շատ պրոշտ։ Ծառքը անելուց այդքան չպրոշտացի, ինչքան հիմա։ Բան կանենք, հաջորդ, չէ, հաջորդ սերիայում, այսինքն հաջորդ սերիայում տուն ենք սարքելու։ Մյուս, դրա մյուս սերիայում արդեն կգնանք, բան, այդ, ինչ էր դրա անունը։ Հալա մոռացա, հիշեմ, կասեմ։ Ուրեմն, այս փետը դնում ենք ստեղ։ Ու մենք սարքում ենք կիրկա։ Երևի հասկացաք ինչի համար։ Մի հատ էլ արագացրած կադրը գնաց։ Ժողովուրդ, ստեից է կարեցանք ունենանք 3 ստակ ու 58, էլի սպանի գնամ տուները, հավես չունեմ, քայլելով գնամ։ Արագացրա, արագ, արագ, դες բան ենք։ Ահա։ Էլ ինչ ա մեզ պետք։ Փետը կա, քարը կա, անդե մնացած տակը դուռ, մուռ, տենց, բաներն էլ սարքելու ենք բանով։ Բայց մեզի մի հատ բան էլ ա պետք, դրա համար ես ուզում եմ արագ գնամ գյուղ։ Իհարկե, եթե ճարեմ գյուղը, հիմա մտ արագացրած կադրով արագի մեջ գնամ։ Ջոկում եք, այս սերիան արագացրած կադրով ա, որովհետև, հասկանում եք, վիդեոն հիմա արդեն իմ մոտով 22 րոպե գնում ա, բայց սովորական վիդեոյի տևողությունը, որ դուք հաճույքով նայեք ու չձանձրանաք, պետք ա գոնե մի քիչ շատ լինի, էլի, այսինքն մոտավորապես, 12 րոպե, որ դուք գոնե նայելուց չձանձրանաք։ Այսինքն թեկուզ դուք էդի ինչքան է սիրեք էդի, շատ-շատ կարող է սթրիմ կամ նման մի բան լինի, որ դուք տենց մեծ հաճույքով նայեք էդի։ Ես ճամփեն հիշում եմ, որտեղ ես իմիջիայլոց հիշողությունից, Minecraft-ի ճամփեքով հիշողությունից լավ է։ Ես հիշում եմ, որ այս տիկվան տեսա, ասացի, ուրեմն հաստատ ընդ իրանք մի տեղ գյուղ կա։ Սենց եկանք մոտավոր ստե իրանք հասանք ու որոշեցի ստեղով բարձրանամ, գյուղը տեսա, բայց չհասցրի մոտիկանամ, որովհետև սկելետոնչիկը ինձ սպանեց։ Հիմա տենանք ես ճիշտ եմ հիշում, թե չէ։ Ճիշտ եմ հիշում, այնց այստեղ էլ մեջքիցս խփեց, սպանեց տվարը։ Հիմա այս գյուղը մի հատ թալնենք։ Իսկ եթե էսի քանդենք, չի տաս մենա, դզեց։ Գյուղացիների գործին։ Արա, նա ինչ լավ բան եմ մտածել, նա իրանք ցանում են, ես հավաքում եմ։ Հա, ֆերմա։ Կարելի է ժիծերներից մի քանի հատ տարած, իրանք բան կանեն, իրանք կցանեն, ես էլ կհավաքեմ։ Հա, արդեն 29, 26 հատ ունեմ։ Մտածեք, ով գիտեր սենց բան, կամ ով ում մտքով կանցներ։ Նոսի կարող է շուտվանից կա, պրոստը ես չգիտեի, բայց լավ։ Լավ, всё, գնացինք։ Մտել եք ստի ձմերուկը։ Պիսկենք։ Ահան։ Ու մի հատ ջոգենք ոնց ենք գնում։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսքանն էր մեր այսօրվա վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ ցտեսություն։ Տեսեք, ես անգամ մի անգամ ասեցի, էլ 6, 7, 8, 9 անգամ չեմ ասում, էլ չեմ ասի ինչ չեմ ասում, որովհետև կստացվի երկու անգամ ասեցի։ Լավ, давай, давай, пока, пока, пока։